Հասկանելով Նիկոլ Փաշինյանի բանավեճի առաջարկին, դուք պարոն Մուսինյանի միջոցով ասել եք, որ ազգակործան պատուհասի հետ բանավիճելու չունեք։ Այդ բանաձևի դուք համաձայն եք ազգակործան պատուհասի հետ։ Ձեր խոսքերն են, ես չեմ կարող մեկնաբանել։ Ինչպես համաձայն չեք ուրեմն։ Չէ, չեմ ուզում մեկնաբանել։ Հա։ Պատուհասը, բայց ոչ ազգակործան։ 2020 թվականի ապրիլի 7-ին ձեր կողմից ձեր հեղինակած պատերազմական իրավիճակի թելադրանքով հոդվածում դուք անդրադառնում էիք համավարակի դեմ պայքարին եւ ասում, որ գործող իշխանությունները չնայած ինչ-ինչ թերությունների այնուամենայնիվ պատասխանատու կերպով են վերաբերում այդ իրավիճակին եւ ընդդիմությունը հակակարողջություն է անում, փորձում է ցեղ շպրտել, այսինքն պաշտպանում է իշխանությունը եւ քննադատում ընդդիմությանը։ Հարցս հետեւյալն է, երբ ձեզ համար պարզ դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը ազգակործան պատուհաս է եւ արդյոք դուք չեք սխալվել այդ ժամանակ պաշտպանելով Նիկոլ Փաշինյանին, չնայած ձեր մասին հնչեցվող այն պնդմանը, որ դուք վերջում միշտ ճիշտ եք դուրս գալիս։ Ո՞վ է ասել այդ բանը։ Նիկոլ Փաշինյանը բոլորը պնդում է։ Եվ դուք համաձայն եք դրա հետ։ Ես էլի չեմ մեկնաբանել։ Լավ։ Համավարակի հետ կապված այդ իրավիճակին, իսկապես դա աշխարհի, ամբողջ աշխարհի համար շատ մեծ անակնկալ էր, ոչ մի երկիր պատրաստ չէր, երկրներ եղան, որ մեզից շատ ավելի ծանր վիճակում ընկան, Իտալիան, Ֆրանսիան, այդպիսի զարգացած պետություններ, և դա իսկապես պատերազմ էր առանց ֆրոնտի, ոչ ճակատ կար, ոչ թիկունք կար, ոչ կողքեր կային, թևեր կային։ Եվ այդ ժամանակ ես այո գնահատել եմ ոչ թե Նիկոլի, դուք այդտեղ մի փոքր սխալ արտահայտեցիք, ես գնահատել եմ Թորոսյանի և Ավինյանի աշխատանքը, նա էր պարետը, չէ՞, սա եմ գնահատել, և ես չեմ զղջում, այդ մարդկանց պետք էր խրախուսել, որովհետև ամեն կողմից հարվածում էին, լսեք, ինչքան ուզում եք հարվածեք, այդ գործը անողները իրենք են, ուրիշ անող չկա։ Ես այո, նրանց մի քիչ, ինչպես ասում են, նաև փորա տվեցի, քաջալերեցի, սա իր ամբողջ գաղտնիքը, ուրիշ ոչ մի բան չկար։ Ալնա Դավթյան, Նյու Արմենիա լրատվական։ Պարոն նախագահ, Ռոբերտ Քոչյանի ճամբարից պնդում են, որ Արցախը բանակցություններից դուրս է մղվել ձեր նախագահության տարիներին, դա մեկնաբանում են նրանով, որ 97 թվականին դուք բանակցային հանդիպումներ եք ունեցել 4 անգամ առանց Արցախի ներկայացուցիչի։ Ինչպես եք մեկնաբանում սա։ Ինչ է նշանակում 4 անգամ առանց Արցախի ներկայացուցիչի։ Դա ասել է 3 Ռոբերտ Քոչյանի ցուցակի 3-րդ համար Աննա Գրիգորյանը։ Բայց ինչի 4 անգամ։ Ես միլիոն անգամ եմ բանակցություններ ունեցել առանց Արցախի։ Երբ որ ես գնում էի Ելցինի հետ, հանդիպում էի, չի պիտի խոսեի Ղարաբաղի հարցի մասին, իմ պարտները Ելցինն էր, ինչ կուզեք ասեք, ինչքան միջնորդներ, բաներ կան, նախագահն է որոշում։ Այո, ամեն անգամ իմ գլխավոր թեմաներից մեկը եղել է խոսել Ղարաբաղի մասին, Շիրակի հետ, որ խոսում էի, Միտերանի հետ, Բուշ ավակի հետ, Կլինտոնի հետ, բա ինչ պիտի անեինք։ Այդ ինչ զարմանալի հանելու կա գտել Ռոբերտ Քոչարյանը, ինքն էլ է 10 անգամ առանց Ղարաբաղի գնացել հանդիպել Ելցինի հետ, Միտերանին ոչ, Շիրակի հետ, մյուս նախագահների հետ, սա սովորական բան է, այնտեղ ինքը էլի մանիպուլյացիա է անում։ Լսեք, Ղարաբաղյան կարգավորման պրոցեսի միակ ատյանը Մինսկի խմբի համանախագահությունն էր, ուրիշ ոչինչ։ Իսկ Ղարաբաղը այդ ատյանում ճանաչված էր որպես լիիրավ հակամարտող կողմ։ Կողքի բանակցությունները, որոնք միշտ էին ընթանում, և եթե չընթանային, ոչ մի բան չէր ստացվի։ Հետո դուք մի բան էլ պակաս ասեցիք, իբր թե Ժիրայր Լիպարիտյանը մի տարի բանակցել է իրենց վիզավիի հետ Ադրբեջանի, անունը մոռացա, Գուլուզադեի հետ, այո, խոսել են, դա բանակցություն չի, ասում են, բանակցություն է, այն է,
Երբ այդ օրգանը, որտեղ դու բանակցում ես, որոշումներ է կայացնում, որոշումներ կայացնում էր միայն Մինսկի խմբի համանախագահությունը։ Իսկ դրանից դուրս հազար ու մի կոնսուլտացիաներ կարող էին լինել, շոշափելու համար գոնե ասենք Ադրբեջանի մտադրությունները, տրամադրությունները եւ այլն եւ այլն։ Փոխանակ դա քաջալերեին այդ քայլը, գովեին, ասեն միջազգային հանրությունը գովում էր։ Բայց Ռոբերտ Քոչարյանը այդ հետին թվով այն ժամանակ ինքն էլ չէր բողոքում բացարձակապես, չկա այդպիսի բան, չեք գտնի։ Հետին թվով հիմա մի պատրվակ է գտել, որ իբր թե Ղարաբաղին հակամարտության կողմից հերացրել են Ժիրար Լիպարիտյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Կրկնում եմ, Ղարաբաղի հարցը քննվում էր համանախագահության Ատյանում, այդտեղ էր, որ Հայաստանը, Ղարաբաղը, Ադրբեջանը գտնվում էին հավասար վիճակում, հավասար վերջնական վճիռ կայացնելու, դրանցից որևէ մեկի վետոն արգելափակում էր հարցի կարգավորումը, եւ Ղարաբաղը մի քանի անգամ այդ վետոն կիրառեց։ Դավիթ Գալստյան, Սպուտնիկ Արմենիա, պարոն նախագահ Նիկոլ Փաշինյան երկրորդ անգամ առաջարկ էր կրկնեց Ադրբեջանին, որպեսզի հայելային կերպով հետ քաշեն զորքերը Սոտ-Խոզնավար հատվածում, որից հետո արդեն որոշեն սահմանային ճշգրտումներ իրականացնեն, բայց կարծես թե այդ հատվածը ոչ ամբողջական այն հատվածն է, որը նախկինում Արցախի տարածքն էր, որովհետև դրանից հատված, Խոզնավարից հարավ հատվածը չի ընդգրկվում, փաստացի, այսինքն փաստաթուղթ կար կամ պայմանավորվածություն կար, որը չի բացահայտում ճանապարհների հետ կապված, եւ այդ ներքևի հատվածը չի նշվում։ Եվ որոշ փորձագետներ կարծիք են արտահայտում, որ սովետական սահմանների ճանաչումը կբերի Արցախյան արձի փակման ընդհանրապես եւ Ղարաբաղի մասին կարելի մոռանալ դրանից հետո։ Ձեր կարծիքն հետաքրքիր, արդյոք սովետական սահմանների ճանաչման հնարավորություն կամ կարող է Հայաստանը թույլ տալ այդպիսի բան, չքաշելով Արցախի վրա։ Գիտեք ինչ, թույլ տալ, չտալը մեզնից կախված չի։ Միջազգային հանրությունը, ՄԱԿ-ի, հանձին ՄԱԿ-ի, Խորթայի միության նախկին հանրապետությունների անկախությունը ճանաչել է այն սահմաններով, որոնք եղել են Խորթային միության ժամանակ։ Այստեղ ոչինչ չեք կարող փոխել։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը այդ սովետական սահմանն է, ուրիշ ոչինչ։ Եթե այդքան ուժեղ եք, կարող եք գնալ գravel, բայց փոխել հնարավոր չէ։ Իսկ այդ մարամասները, որ դուք ասեցիք, այսպիսի վեճեր կան, այսպիսի իրադարձություններ, դա անընդհատ կլինելու է մինչև վերջի վերջո Հայաստանը Ադրբեջանի հետ հստակ պայմանագիր չստորագրի։ Դա լինելու է, ամեն օր է լինելու։ Գերիներ են խլում, չգիտեմ, հովիվներ են փախցնում, այդպիսի անկայուն վիճակ է։ Դա այդ հարցը պիտի տակ Նիկոլին, ոչ թե ինձ։ Համեցեք։ Նե Հուսեփյան հետք եմ, պարոն նախագահ, եւ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ձեր մոտեցումը Արցախյան հարցի վերաբերյալ այն էր, որ Արցախը պետք է տանք Ադրբեջանին եւ այդպիսով թեման համարենք փակված, դուք ասացիք, որ Փաշինյանը քաղաքականությունից ոչինչ չի հասկանում։ Նա ձեզ հետ որոշ ճանապարհ։ Ձեզ եմ հարց տալի, հասկանում է։ Ես չմեկնաբանեմ։ Այդ վախենում եք մեկնաբանելուց։ Ոչ, պարզապես։ Բայց ինչի՞ չեմ վախենում։ Նա ձեզ հետ որոշ ճանապարհ է անցել։ Այդ ընթացքում նա չի հասցրել լիարժեք պատկերացում կազմել Արցախյան խնդրի վերաբերյալ, կամ գոնե այն ժամանակահատվածի, երբ դուք էիք կառավարում։ Շատ լավ, ես այդ հարցը շատ լավ հարցի։ Ես մի անգամ մի բան ասացի, այլ 96 թե 97 թվականներին, որ Արցախի կարգավորման խնդրին էքսպերտային մակարդակով տիրապետում է 6 հոգի։ Ես, Ռոբերտ Քոչարյանը, դեղ Արկադի Ղուկասյանը, որը մասնակցում էր բանակցություններին, մեր արտաքին գործերի նախարար ժամանակ Ոսկանյանն էր, եւ Ալեքսանդր Արզումայանն էր, եւ 6-րդ ով էր։ Արկադի Ղուկասյանը։ Արկադի Վազգեն Սարգսյանն էլ ասացի։ 6 հոգի է տիրապետում։ Հիմա իսկի 3 հոգի էլ չի տիրապետում դրան։ Այդ կողքը լինելը, միասին ճանապարհ անցնելը ոչինչ չի նշանակում, ամեն մարդ իր գործն ուներ։
Փորձագետի մակարդակով իմաստ, այսպես ականջի ծայրով գիտեին ինչ որ բաներ, բայց փորձագետի մակարդակով սա էր։ Եվ չկարծեք, որ շատ էին այդպիսի փորձագետները։ Ռուսաստանում կար մեկը, Կազիմիրովը, փայլում փորձագետ էր, փայլում։ Միացյալ Նահանգներում կար շատ լավ փորձագետ։ Էլ ուրիշ չեմ էլ հիշում։ Այդտեղ ինչ կա։ Նիկոլ Փաշինյանը ինչի՞ ծա նեղացած, չի հասկացել։ Նիկոլ Փաշինյանը մինչև այսօր էլ դեռ չի հասկացել այդ Ղարաբաղի հարցը։ Համեցեք հաջորդը։ Հիմա էլ իմացեք 3-4 հոգուց կամ 5 հոգի կա, որ գիտեն։ Իմանալու համար ես պիտի իմանամ Պուտինի մտադրությունները, Շիրակի մտադրությունները, Ամերիկայի մտադրությունները։ Ես հիմա մասնավոր անձ եմ, ոչ ոք ինձ դա չի ասի։